Ժողովուրդ ջան, բարի երեկո, հարազատներ, հայրենակիցներ, իմ ընկերներ, իմ հետևորդներ։ Դուք իմ ուժն եք, իմ պետությունն եք, իմ պետության ամենակարևոր օղակներից մեկն եք, սնուցող երակն եք։ Ժողովուրդ ջան, ինձ եթե լսվում է, գրեք լսվում է, ասեմ էլ, այսօր քանի որ չափից ավել հանդարտ եմ, ի տարբերություն երեկվա իմ կարգավիճակի, քանի որ ես ոնց որ պետքներ այդ թափ թփուկին տեղը դրեցի, արդեն նյարդերս հանգստացավ։ Ժողովուրդ ջան, մտնում եմ Facebook, տեսնում եմ, որ այնտեղ գրառումներ ա տեղի ունենում, որ մնաց 99 օր։ Մեր ձևովը գրում ա, մնաց 99 օր։ Կներեք, սիրելի հայրենակիցներ եւ հայրենադավներ, հայրենակիցները իմ հետևորդներն են, իմ հայերն են։ Իսկ հայրենադավները Ռուսաստանի Դաշնությունից Պուտինի բարձր հովանի ներքո Հայաստան բեռնաթափվածներն են։ Ժողովուրդ ջան, որ դուք գրում եք մնաց 99 օր։ Կներեք, ինչին մնաց։ Հա, ճիշտ է, դուք ձեր լոգոյի վրա տպել եք, որ դուք գալիս եք երկիրը փրկեք, երկիրը ավիրված է, երկիրը ծախված է, երկիրը թուրքամետ իշխանություն է, երկիրը գալիս եք փրկեք։ Նախ եւ առաջ ոչխարի ծնունդներ, ոչխարի ծնունդներ, դուք ուր էիք 30 տարի, 36 տարի չկայք, գոյություն չունեք։ Իսկ դուք, որ այսօր մնաց 99 օր կարգախոսն եք հանդես բերում, կներեք, ինչին մնաց 90 օր։ Ինչին մնաց 99 օր, ոչ թե 90 օր։ Լսվում է, կարևորը լսվում է, հարազատներս։ Ինչին ա մնացել 90 օր, 99 օր շեշտում եք, 100 օր, ինչին, ինչին ա մնացել, մնացել է Հայաստանի Հանրապետությանը 99 օր, որ նորից հիշացնեք մարդկանց, հիշացնեք մարդկանց, թեպետ ասեմ ձեզ, չեն էլ մոռացել մարդիկ այդ օրերը, չի էլ մոռացվի, դա սերնդե սերունդ ինձ թվում է կփոխանցվի այն 36 տարվա ատելությունն ու խոշտանգումը, որ դուք կատարել եք այս ժողովրդի հանդեպ։ Բայց որ դուք այսօր գրաֆիկ եք դրել ու զինվորի մոր նման ջնջում եք օրերը օրացուցի վրա, թե քանի օր մնաց, ասեմ ձեզ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունին ընտրություններին մնացել է 99 օր, բայց ոչ թե դուք գաք իշխանության։ Ձեր համար, ձեր կարգախոսն է մնաց 99 օր, ասելով ինչ է գալու Հայաստանի գլխին 99 օր հետո։ Հայաստանի Հանրապետությունում, եթե դուք գաք իշխանության, նորից Հայաստանը գույք պարտքի դիմաց պատնոսով մատուցելու եք Սամվել Կարապետյանին, նորից Հայաստանը գույք պարտքի դիմաց ամբողջ գործարանները, այն ինչ որ արտադրվել է, ստեղծվել է, արարվել է այս տարիների ընթացքում, այս 8 տարվա ընթացքում, նորից պատնոսով մատուցելու եք գույք պարտքի դիմաց Ռուսաստանի Դաշնության այն տղամարդուն, որը իշխում ու տնօրինում է ձեր բոլոր տան, թե մայրերին, թե կանանց։ Դուք քաղաքական դաշտ եք ներխուժել, որպեսզի եւս մեկ անգամ դուք չեք սիրում այս իշխանությանը, որ տնօրինում է այս իշխանության ղեկը, որ այս իշխանության ղեկն ու աթոռը ձեր ձեռքից բառից բուն իմաստով վերցրել է, ձեզ խայտառակել է, ձեզ դուրս է շպրտել, ձեզ զրկել է մանդատից, ձեզ զրկել է Հայաստանի Հանրապետության բնակչությանը նսեմացնելուց, վիրավորելուց, փողերն ուտելուց, թոշակն ուտելուց, գույքը հարկերը բարձրացնելու պրոցեսից։ Դուք անդառնալի կորուստ եք զգում ձեր մեջ մանդատի, աթոռի, այդ ծարավը ձեր մեջ դեռ չի հագեցել։ Ու ըստ դրա ասեմ ձեզ, դուք երբևիցե իշխանության չեք գալու։ Այն որ նայում եմ ինչ է կատարվում սոցցանցերում, ամբողջ Էջմիածնով Արտաշատով շփվեց, ֆռաց։ Մի հատ ղախպի տղա, այդ բջի տղեն ղարաբաղցի էր, խանութի աշխատող, կանգնեց ավել պակաս խոսաց։ Էդ էլ պտի լինի, բա քաղաքականություն ա, բա ընտրություն ա, բա ընդդիմություն ա, բա ղախպի տղություն ա, բա երկիրը քանդողություն ա, բա երկիրը շենացողություն ա, ինչ ասես կա։ Այդ բոլոր հարթակները պետքա լինի, եթե չլինի ընդդիմադիր հարթակ, չի լինի անգամ պայքարող հարթակ, դա նորմալ ա, բայց այն որ տեսնում եմ ինչ ա կատարվում, ինչ ձև են ընդունում այս երկրի վարչապետին, դա արդեն նորից ուժ ու հպարտությունս ավելացնում ա, անես չի ուժս ու հպարտությունս դեպի այս իշխանությունը խոնարհվելու պրոցեսը ինչ որ իջել ա ինչ որ մի մասնիկ, չկա նման բան, ռեյտինգն էլ ավելի ա բարձրանում։ Երբ որ դուք ձեր ավանակների գրուպայով հանդես եք գալի հասարակությունը, ձեր այդ ոչխարաբուծական ֆերմաներով, երբ որ ընկնում եք փողոցները, մարդիկ իրանց մեջ վերլուծում են։ Նախ ներմուծում են իրանց մեջ այդ գաղափարը, հետո նոր վերլուծում են դեպի ձեզ, թե դուք ուր էիք այսքան վաղ, 36 հազար տուն սարքողներ, որ խոսք եք տալի 3 միլիոն 300 հազար աշխատատեղ սարքողներ, կներեք, այս երկիրն էլ այդքան բնակչության աշխատանքի տեղի կարիք չունի, չունի հաստատ այդքան։ Հայաստանի Հանրապետությունում հենց մենակ շինարարական աշխատանքային պրոցեսը այնքան ա զարգացել, որ Հայաստանի Հանրապետության բնակիչը էլ երկրից դուրս չի գալի շինարարական գործողություններ անելու համար։ Շինարարական բրիգադները, խոպանչիները էլ չեն դուրս գալի, ամբողջը Երևանում են, ծախ Հայաստանի մարզում աշխատում, ապրում են։ Կներեք, ասեմ ձեզ, ձեր գնացքը գնացել ա, դուք շատ թեկուզ կեղծ, բայց շատ ուժեղ զգուշ եք հիշել, որ ունեք Հայաստանի Հանրապետություն, ավիրված, անտեսված, երկրաշարժ տեսած ժողովուրդ, պատերազմ տեսած ժողովուրդ, անցել ա դեր այդ հիշողության պրոցեսը, հասկանում եք, հիմա Հայաստանի Հանրապետությունում 99% ամեն ինչ կայուն վիճակի մեջ է, 99%, իսկ ձեր վախտով, ձեր ժամանակահատվածում, երբ որ դուք տնօրինում եք, Հայաստանի Հանրապետությունը 99 չէ, 100% ծաղկում էր ու զարգանում մենակ պետական համակարգի համար, զարգանում էր մենակ ազգային ժողովի այդ ժողովարանում լցված այդ ոչխարի կույտի համար, այդ անասնաբուծական ֆերմայի համար, զարգանում էր դաչաներ, էլիտար թաղամասներ, ծաղկում էր Հյուսիսային պողոտան, Հյուսիսային պողոտայի անիավեր շենքերից դուրս էր շպրտվում տարեց թոշակառուն, մեռելը դագաղով հանում էիք, դնում էիք դուրսը, շենքը ապամոնտաժում էիք, չէիք թողում այսօրվա այդ ձեր ժողովրդին, որ եկել եք աջակցության ու կարեկցանքի ձեռք եք մեկնում, չէիք թողում այդ ժողովուրդը անգամ իրա մեռելը թաղեր Հյուսիսային պողոտայում, հանում եք ու դուրս եք շպրտում։ Հայաստանի Հանրապետությունում ինչքան սփյուռքահայեր կան, Ռուսաստանի Դաշնությունում ինչքան Հայաստանից օտարացած, փախած հայեր կան, որ փախել գնացել են, ձեր դարդու են գնացել, ձեր դարդու։ Նրանք այնքան հայրենասեր քաջ ժողովուրդ են եղել պինդ, որ արդ երկրից անգամ իրանց անիավեր տունը կորցրած վիճակում իրանց երկիրը չեն մոռացել, իրանց անիավեր զինվորին չեն մոռացել, իրանց սգաշաղախ մորը չեն մոռացել, իրանց հողն ու ջուրը չեն մոռացել ու կայնել են այս պետության կողքին։ Ու այդ ժողովուրդն այսօր Փաշինյանի ղեկավարման տարիներից մինչև առ այսօր, որ սարքեցիք պատերազմ, կոսպեկտավորեցիք այդ արհավիրքը, սարքեցիք սգաշաղախ մեր մայրերին, անգամ այդ մայրերը կայնած են այս իշխանության կողքին։ Ժողովուրդը իրա կույր աչքերը բաց արե, բայց այսօր դուք, որպես երկրի մասնագիտացված թալանչիներ, կորցրել եք ձեր գիտելիքները, ձեր այդ սեյսմիկ շան, սիսնոյ շան հոտառությունն անգամ դուք չեք տենում, դուք կուրացել եք, դուք մնայում եք Նիկոլին, Նիկոլի աթոռին եւ Նիկոլի այդ պետական համակարգում գտնվող այդ շքախմբին։ Դուք ատում եք այդ պրոցեսը, որ այդ աթոռը ձեր ձեռից դուրս ա եկել։ Դուք Հայաստանի Հանրապետությունում չեք տեսնում, որ այն կուրացած ժողովուրդը ձեր բամբոշկեքից, որ բամփում էիք գլխներին, ամեն ցույցի ժամանակ փշալարով փաթաթում, պաժառնով ջրցան մեքենաներով շպրտում, դեսուդեն, մարտի 1 կոսպեկտավորում, հոկտեմբերի 1 կոսպեկտավորում, գյուղերում, պանսիոնատներում հիվանդ երեխեքի պոշկեքը հանում էիք, տանում էիք Ամերիկա, վաճառում էիք, մարդիկ չեն մոռացել, դա սերնդե սերունդ փոխանցվելու է, ու դրա բարձր հովանի ներքո գիտելիք ունեցող մարդը ասում է, լավ, էս ղախպի տղերքը ուր էին, ուր էին մինչև հիմա, ուր էր Սամվել Կարապետյան, մի հատ Բայրաքթար բերեիր Հայաստան, մի 1000 հատ քնապարկ ուղարկեիր Հայաստան, այ այդ քնապարկի հետ քնես հավերժ, քունտրողների հետ միասին, հավերժ քնես չզարթնես, քեզ սատար կայնողների հետ, ուր էիր, ուր էիր, Ամերիկայում, Հոլանդիայում սոցիալ փողով ապրող մարդիկ, հաշվանդամ մարդիկ, Ֆրանսիայում, Գերմանիայում, Կալիֆոռնիայում մեր ապրող հայերը 5-6 կին միայն մեն իրար, միայն մեն իրար 50 քնապարկ էին ուղարկում Հայաստան, ուր էիր Սամվել Կարապետյան, փաստորեն դու իմ սփյուռքահայ 5 կնոջ քաքած քաքն էլ չարժես, դու այդ 5 կնոջը գումարեմ իրար, անգումարել ու գումարած նրա կեսի կես տղամարդկությունը չունես, դու այսօր հանդես ես եկել Հայաստանը փրկելու շապիկով, դուք Հայաստանը խեղաթուրել եք, խայտառակել եք, ապականել եք, կոսպեկտավորել եք կորոնավիրուս, դրան կից կոսպեկտավորել եք Հայաստանի Հանրապետությունում այդ պատերազմը ու պատերազմի դաշտից դուրս պրծած այդ անգրագետ համակարգին, դրանց մեծամասնությունը թալանչի արցախցիներին ա վերաբերվում, սոված, անկնիք, անպեչատ, բայց միևնույն պահին իրանց ոսկեղենը ծծների մեջ, դոշների մեջ պահած, թուրքեր են մաքուր ու Հայաստանի Հանրապետության ոչ բնակիչի արածը գնահատեցին, ոչ պետության արածը գնահատեցին, ոչ էլ սփյուռքի հայի արածը գնահատեցին։ Այդ էշի վաստակը որ կայնել ա, ասում ա Նիկոլի կնոջը, տիկին Աննային ուզում եմ Փաշինյանի կնոջը, քանի որ նրա սիրտը ազատ առաջարկություն անեմ։ Մի հատ կնիկ ունի, դոշերը բաց, հեսա նկարը կդնեմ, իստորիա կտենաք, ոտերը բաց, թամամ հակը մի լիֆ ու տրուսիկ չկա, գնա կնգատ բավարարի, կնգատ հետ ևս մեկ անգամ ամուսնացի ու ասա շոր հակի, սա Արցախը չի, արդեն եկել ենք Երևան, մեզ սենց անողների բարձր հովանի ներքո եկել ենք Երևան, դուք ձեր բերած արցախցիներին, Արցախը բեռնաթափած արցախցիներին բերել եք Հայաստան, կոսպեկտավորել եք պատերազմ, 5000 ծնողի սարքել եք սգավոր, 5000 զինվորի սարքել եք հաշմանդամ, 5000 զինվորի կոխել եք հողի տակը, որ արցախցուն սարքեք ցույցի մատերիալ, որ այդ ցույցի մատերիալի բարձր հովանի ներքո տիրանաք մեզ, մեր իշխանությանը, մեր պետությանը ու պետականությանը ու եւս մեկ անգամ ապականեք մեր երկիրը։ Արդեն իսկ սգաշաղախ, ավիրված, բայց միևնույն պահին ոտի կիսա ոտքի կանգնած էս երկիրը։ Ու ըստ դրա դուք գիտակցեք ու գիտակցաբար մտածեք ձեր անելիքների մասին։ Դուք իշխանության չեք գալի։ Լիքը քաղաքական ուժեր կա, որ նայում ես, բայց այս ձևի լկտի լեքսիկոնով հանդես գալացող քաղաքական ուժ ես չեմ տեսել քաղաքական դաշտում։ Ոչ ՔՊԻ թիմից եմ տեսել, ոչ դաշնակների կողմից եմ տեսել, ոչ չգիտեմ ում կողմից։ Էս իմ ձևովը մի րոպե, արդեն իսկ խայտառակություն է, վերին աստիճանի խայտառակություն։ Էսքանը, ժողովուրդ ջան, հիշեք ու գիտակցեք, դուք իշխանության չեք գալու, ինչ ձև կուզեք շարժվեք, ավտոբուսների մեջ չբավարարված կանանց բավարարեք ձեր թիմից, միևնույն է, դուք իշխանության չեք գալու։ Էսքանը, լավ մնացեք։